Երկու ոսկե, երկու արծաթե եւ 5 բրոնզե մեդալ Մոնտենեգրոյում կայացած Ադրիատիկի Մարգարիտը բրոնզկամարտի միջազգային մրցաշարից։ Ապրիլին Բուլղարիայում կայանալիք Եվրոպայի երիտասարդական առաջնությունից առաջ Կաշվե Ձեռնոցի հայ պատվիրակների մրցելույթները առավել քան տպավորիչ են։ Մոնտենեգրոյում ոսկե մեդալների շարքը բացեց Էրիկ Իսրայելյանը, 60 կիլոգրամ քաշային մարզիկը, որը ամբողջ մրցաշարի ընթացքում փայլուն մենամարտեր էր անցկացրել, եզրափակիչում տպավորիչ հաղթանակ տունեց Ղազախստանը ներկայացնող Սարդորխան Պալիզխամովի նկատմամբ։ Մեր մարզիկը մրցակցին գերազանցեց հատկապես 3-րդ ռաունդում եւ արժանի հաղթանակ տունեց։ Էրիկը ոչ պակաս գեղեցիկ հաղթանակ էր տալել նաեւ կիսաեզրափակիչում՝ նոկաուտով հաղթելով խորվատ մրցակցին։ Մեր երկրորդ ոսկին ապահովեց 63 կիլոգրամ քաշային Արթուր Մկրտչյանը, Երևանի Օլիմպիական հերթափոխի քոլեջը ներկայացնող մարզիկը եզրափակիչում մեծ առավելությամբ հաղթեց հույն Պանայոտիս Կոստարուսին։ Ավելի վաղ կիսաեզրափակիչում Մկրտչյանը հաղթել էր նաև Ղազախ բրոնզկամարտիկին։ Հայաստանի երիտասարդական հավաքականից արծաթե մեդալակիր դարձան 51 կիլոգրամ քաշային Լորու մարզը ներկայացնող Արեն Ասլամազյանը եւ 57 կիլոգրամ քաշային արցախցի Մանվել Պետրոսյանը։ Ընդ որում երկու մարզիկներն էլ արժանի էին պատվոհարտակի ամենավերին աստիճանին կանգնելու։ 48 կիլոգրամ քաշային Թոմաս Թոմասյանը, 71 կիլոգրամ քաշային Գարիկ Անտանոսյանը, 80 կիլոգրամ քաշային Համլետ Ադամյանը, 86 կիլոգրամ քաշային Աղվան Ալեքսանյանը եւ 92 կիլոգրամ քաշային Ավետիք Հովակիմյանն էլ արժանացան բրոնզե պարգևի։ Հայաստանի հավաքականը թիմային պայքարում գրավեց 3-րդ տեղը։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։